Գիրանց բերքաբեր հատվածում ականապայթյունային վնասվածք ստացողը պայմանագրային զինծառայող է եղել։ Հիշեցնենք, պաշտպանության նախարարությունից հաստատել էին, որ Տավուշում ականապայթյունային վնասվածք ստացող զինծառայող կա։ Երևանում քաղաքացիները վաղարավոտյան փակել էին Ազատության պողոտանի աջակցություն Տավուշցիների, մեծ բեռնատարը լայնությամբ կանգնել էր եւ փակել էր պողոտան։ Բացի դրանից Դավթաշենում եւս ինքնաբուխ իրազեկման ակցիաներ են իրականացվել։ Քաղաքացիները 15 րոպեով փակել են ճանապարհը։ Տավուշի մարզի Նավուր գյուղի մոտ ժամը 14-ից 18-ը հորապայթեցման աշխատանքներ են իրականացվելու հանրապետական նշանակության ավտոճանապարհին։ Աշխատանքների ընթացքում կարող է առաջանալ ճանապարհի անցանելիության խնդիր, հայտնել են ճանապարհային դեպարտամենտից։ Հայաստանի Հանրապետությունը դիտարկում է եւ կողմ է այն միջնորդական ջանքերին կամ բանակցությունների անցկացման հարթակներին, որոնք իրապես միտված են հարավային Կովկասում հարատև խաղաղության հասնելու նպատակին, աջակցում են հիմնարար սկզբունքների ու փոխհամաձայնեցված փաստաթղթերի, այդ թվում 91 թվականի Ալմատայի հռչակագրի հիման վրա Հայաստանի եւ Ադրբեջանի կողմից միմյանց տարածքային ամբողջականության ճանաչման ու համանազատման գործընթացին։ Այս մասին ասել է Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարության մամուլի Քարտուղարանի Բադալյանը։ Ղազախական կողմի առաջարկով Հայաստանի եւ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարների հնարավոր հանդիպման ամսաթվի մասին կտեղեկացնենք դրա շուրջ պայմանավորվածություն ձեռք բերվելուն պես, նշել է նա։ Ապօրինաբար կալանավորված բարերար Ռուբեն Վարդանյանի ընտանիքը հայտնել է, որ միջազգային աճող արձագանքի շնորհիվ նրան թույլ է տրվել խոսել կնոջ հետ։ Սա գրեթե 3 շաբաթյա լիակատար մեկուսացման պայմաններում պահվող ապրիլի 5-ից հացադուլ սկսած Ռուբեն Վարդանյանի երկրորդ հեռախոսազրույցն է եղել ընտանիքի հետ։ Հացադուլը նա սկսել է 2024 թվականի ապրիլի 5-ին, որը հաջորդել է միջազգային իրավական չափանիշներին համապատասխան ժամանակին, արդար ու թափանցիկ դատավարություն ապահովելու վերաբերյալ Վարդանյանի դիմումներին, որոնք անընդհատ մերժվել են։ Դատական նիստն ի սկզբանե սպասվում էր հունվարին, սակայն առանց որևէ հիմնավորման հետաձգվել է մինչև մայիս։ Փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը ընդունել է Հայաստանում Իրանի Իսլամական Հանրապետության դեսպան Մեհդի Սոփանիին։ Հանդիպման ընթացքում քննարկվել են հայ-իրանական հարաբերությունների երկկողմ օրակարգի հարցերը։ Զրուցակիցներն անդրադարձել են նաև Հայաստանի և Ադրբեջանի միջև պետական սահմանի սահմանազատման գործընթացի վերջին զարգացումներին։ Հնդկաստանի արտաքին գործերի նախարարությունը արձագանքել է Հայաստանի հետ համագործակցության պատճառով Բաքվի դժգոհությանը։ Այս մասին չպատասխանում ասել է Հնդկաստանի արտաքին գործերի պաշտոնական ներկայացուցիչը, պատասխանելով Հնդկաստանի կողմից Հայաստանին զենք մատակարարելու պատճառով Ադրբեջանի քննադատության մասին հարցին։ Ասել է, որ Հնդկաստանը լավ հարաբերություններ ունի Երևանի և Բաքվի հետ, սակայն Նյու Դելին նաև մտածում է իր պաշտպանական արտադրանքի արտահանման խթանմամբ։ Ըստ հնդկական ԱՆ-ի գործակալության, Հայաստանը Հնդկաստանից գնել է 15 ԱԿՇ հակաութային պաշտպանության համակարգ 600 միլիոն դոլար ընդհանուր արժողությամբ։ Ավելի վաղ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը հայտարարել էր, որ երկիրը չի կարող հետևել, ինչպես են Ֆրանսիան, Հնդկաստանը և Հունաստանը զինում Հայաստանը։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը, ելույթ ունենալով Ռուսաստանի արդյունաբերողների և ձեռներեցների միության համագումարում, ասել է, որ ծրագրում է մայիսին այցելել Չինաստան։ «Ես մայիսին ծրագրում եմ այց Չինաստան», ասել է ղեկավարը։ Պուտինը չի նշել այցի ամսաթիվը, սակայն հաշվի առնելով նշված ամիսը, այս այցը կլինի Ռուսաստանի Դաշնության նախագահի առաջին արտասահմանյան այցը վերընտրվելուց հետո։ ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինկենը Պեկինում հանդիպել է Չինաստանի արտաքին գործերի նախարար Վան Իի հետ։ Վերջինս ասել է, որ ԱՄՆ-ն չպետք է հատի կարմիր գծերը կապված Չինաստանի ինքնիշխանության և անվտանգության հետ։ Նրա խոսքով Չինաստանի իշխանությունները միշտ հավատարիմ են մնացել փոխադարձ հարգանքի, խաղաղ գոյակցության և փոխշահավետ գործակցության սկզբունքներին։ Վանին վստահեցրել է, որ Պեկինը ցանկանում է նպաստել երկու երկրների հարաբերությունների կայուն առողջ զարգացմանը։ ՆԱՏՕ-ի երկրները վերջին ամիսներին խոստացված ռազմական օգնություն չեն ցուցաբերել Ուկրաինային, հայտարարել է Դաշինքի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը։ Նա նշել է, որ ԱՄՆ-ից ամիսներ են պահանջվել Կիևին օգնության նոր փաթեթի շուրջ համաձայնության գալու համար, և Եվրամիությունը չի մատակարարել արկերի խոստացված քանակությունը։ «Եկեք անկեղծ լինենք, իրականությունն այն է, որ վերջին ամիսներին ՆԱՏՕ-ի դաշնակիցները Ուկրաինային չեն տրամադրել իրենց խոստացված օգնությունը», ասել է Ստոլտենբերգը Գերմանիայում ելույթի ժամանակ։ Մարտի 1-ից տեսանկարահանող կամ լուսանկարահանող սարքերով արձանագրված խախտումներով կայացված որոշումներն էլեկտրոնային ծանուցման եղանակով ստանալու դեպքում տուգանքի գումարը 20%-ով կնվազի։
Հայաստանում բուհական ընդունելության գործող կարգը սկզբունքները վերանայվում են, մշակվում են նոր սկզբունքներ։ Ըստ այդ ուսումնառության ավարտին դպրոցի ավարտական քննությունները կհանդիսանան նաև բուհի համար ընդունելության քննություններ։ Կառավարության նիստին ԿԳՄՍ նախարարը հիշեցրեց, որ Տավուշի մարզում 2021-22 թվականներից փորձարկվում է նոր չափորոշիչը, և այս տարի արդեն կան առաջին շրջանավարտները։ 2026-ից այս համակարգն արդեն կգործի բոլոր շրջանավարտների համար։ Տավուշի մարզի դպրոցների բոլոր շրջանավարտները, ինչպես և մեր մյուս բոլոր շրջանավարտները, ունեն երկու հնարավորություն միասնական քննություններ հանձնելու, և սա կլինի նրանց համար հավելյալ երրորդ հնարավորություն, որը կկազմակերպի ընդունելության հիմնական փուլից հետո հուլիսի սկզբին, և դրանով նրանք կկարողանան մրցույթին մասնակցության ավելի լավ հնարավորություններ ստանալ։ Կրթության փորձագետ Սերոբ Խաչատրյանը ընդհանուր առմամբ դրական է գնահատում քննությունների փորձարկման նոր համակարգն ու բովանդակային փոփոխությունը։ Միևնույն ժամանակ մտավախություն հայտնում, որ դպրոցի տված գիտելիքները բավարար չեն քննությունները հաղթահարելու համար։ Այդ որ ասում են դպրոցական գիտելիքներով ընդունվել և այլն, դա միֆ է և շատ քչերին է վերաբերում։ Ցավոք դպրոցը չունի այդ և հնարավորությունը և ռեսուրսը այդ խնդիրը լուծելու։ Եվ ես չեմ կարծում, որ այն, որ նախարարությունը ասում է Տավուշում շատ հաջող է փորձարկումը, ինքան հաջող է, որ դիմորդները ինքնուրույն դպրոցի գիտելիքներով կարողանալու են հաղթահարել քննադատական մտածողության թեստերը։ Դա ռեալ չի։ Փորձագետ Ատոմ Մխիթարյանն էլ կարծում է, որ բուհերի ընդունելության չափանիշները նվազեցնելով նախարարությունը նպատակ ունի թաքցնելու հանրակրթության որակի էական անկումն ու բուհերի թափուր տեղերի առկայությունը։ Հունվարին տեղի ունեցած այդ առաջին փուլը, այսպես ասած, ընդունելության քննությունների, եւ պարզ դարձավ, որ 5-ից 1-ը չի հաղթահարում հայոց լեզվի քննությունը, 4-ից 1-ը 25%-ը չի հաղթահարում մաթեմատիկան, ընդ որում պետք է հասկանալ, որ սրանք լավագույն աշակերտներն են։ Հիմա եթե այդ առաջարկը գործարկվի, բարձրագույն ուսումնական հաստատություն ընդունվել եւ սովորել, կկարողանա ցանկացած մեկը, որովհետեւ բոլորը կարողանում են ավարտել դպրոցը։ Նախարարը տեղեկացրեց, որ վերանայվել են նաեւ 9-րդ դասարանի քննությունները։ Ըստ այդ, գրականության և պատմության քննություններն են միավորվել։ Երեխաները կհանձնեն այդ առարկաներից համատեղ։ Փորձագետների մտավախությունն է, միավորվելով այս երկու կարևոր առարկաները, նպաստում ենք դրանց թերի յուրացմանն ու գուցե նաև բովանդակության խմբագրմանը։ Էներգետիկ ըմպելիքների վաճառքը 18 տարին չլրացած անձանց կարգելվի։ Նախագծի հեղինակները իշխանական պատգամավորներն են, որոնք հարցազրույցից հրաժարվեցին։ Ազգային ժողովում առաջիկայում կքննարկվի համապատասխան օրենքում փոփոխությունների նախագիծը, համաձայն որի կսահմանվի էներգետիկ ըմպելիքներ հասկացությունը։ Ըստ սահմանման, էներգետիկ ըմպելիքներ կհամարվեն կոֆեին և տաուրին պարունակող գազավորված կամ չգազավորված ալկոհոլային կամ ոչ ալկոհոլային ըմպելիքները։ Մեր երկրում, ի դեպ, դրանց վաճառքի ծավալները բավականին մեծացել են։ Երեխաների և դեռահասների շրջանում կան կոֆեինի օգտագործման ապացուցված բացասական հետևանքներ՝ ներառյալ ազդեցությունը նյարդային և սրտանոթային համակարգերի վրա, որոնք կարող են առաջացնել կախվածություն։ Դեռահասների շրջանում էներգետիկ ըմպելիքների օգտագործումը կարող է բերել առողջության և վարքի այլ պոտենցիալ բացասական հետևանքների, ինչպիսիք են ռիսկային վարքագծի դրսևորումը, ծխախոտի, ալկոհոլային խմիչքների և այլ վնասակար նյութերի օգտագործումը։ Պետք է շատ արագ դարձվի, վերջի շաբաթներից նկատեցի, որ բացվել են նաև տարբեր պաղպաղակի կետերը, որոնք փողոցներում են գտնվում, և իրենց սառնարաններում տեղադրված են նաև այդ չարաբաստիկ ըմպելիքները, կրկնակի վտանգի առաջ ենք կանգնել հենց այս պահին, որովհետև եթե սուպերմարկետ կարող է դպրոցականը չմտնի, իր աչքի առաջ դպրոցի կողքի պահպաղակ վաճառողի մոտ նա հաստատ կտեսնի։ Համաձայն նախագծի, էներգետիկ ըմպելիքների վաճառքը կարգելվի ոչ միայն 18 տարին չլրացած անձանց, այլ ուսումնական հաստատություններում, մանկական և բուժ կանխարգելիչ կազմակերպություններում գործող առևտրի և հանրային սննդի օբյեկտներում։ Ըստ նախագծի, այս ըմպելիքները գովազդվում են որպես էներգիա տվող և ուժերը վերականգնող միջոցներ, բայց երբեք չի խոսվում դրանց հակացությունների, հնարավոր բարդությունների կախվածության առաջացման և առողջական լուրջ խնդիրներ առաջացնելու մասին։ Այն վտանգավոր է հատկապես երեխաների ու դեռահասների համար։ Էներգետիկները օրգանիզմից վերցնում են մեծ քանակով էներգիա, դա բերում անպայման օրգանիզմի հյուսման, մասնավորապես նյարդային համակարգի հյուսման, նյութափոխանակության խաթարման, բոլոր տեսակի էներգետիկները, այս ըմպելիքները, իրենք հակացություններ ունեն։ Կարճ ժամանակահատվածում մեծ քանակով էներգետիկ գործածելու դեպքում կարող են առաջանալ գերդոզավորումներ։
Էներգետիկ ըմպելիքների օգտագործման հետևանքով ռիսկերի նվազեցման նպատակով տարբեր երկրներ դրանց սահմանափակման ուղղված տարբեր միջոցներ են կիրառում։ Մասնավորապես Դանիայում, Թուրքիայում, Նորվեգիայում, Ուրուգվայում, Իսլանդիայում գործում են դրանց բացարձակ արգելք։ Հաշվի առնելով մայրաքաղաքի հաջողված փորձը, տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությունն առաջարկում է շրջիկ առևտուր իրականացնել նաև համայնքներում։ Նախագիծը երկրորդ ընթերցմամբ օրերս քննարկվեց ազգային ժողովում և ստացավ հանձնաժողովի դրական եզրակացությունը։ Ըստ այդմ, շրջիկ առևտրի կազմակերպման հետ կապված հարցերը առևտրի համար նախատեսված կամ թույլատրելի տարածքները սահմանում է մարզի ավականին։ Հանրապետության տարածքում ունենք զբոսաշրջության աճ, ունենք Թիրախային կետեր, որտեղ որ այդ շրջիկ առևտուր, ես նկատում եմ համայնքներ և բնակավայրեր կարող է օգտակար լինել, և այս կարգավորումները այս օրենս դրական նախաձեռնության փաթեթով առաջարկում ենք տարածել նաև Երևանից բացի մեր բոլոր տեղական ինքնակառավարման մարմինների կամ այլ գաղափարով ասած համայնքների վրա։ Օրենքում գրված է, որ դրանց հատկացման տևողությունը չի կարող գերազանցել օրական 14 ժամը և առավելագույն 23 ժամը։ Այդ է 14-ից 23 ժամի հսկողությունը օբյեկտիվորեն հնարավոր չի իրականացնել, քանի որ շրջիկ կետեր կարան լինեն 100-ից ավել, սակայն այդ վերահսկող մարմինների ռեսուրսները այնքանով են սահմանափակ, որ իրանք ուզենել չեն կարող այդ բոլոր կետերի սկիզբն ու վերջը նորմալ վերահսկեն։ Ըստ նախագծի բոլոր համայնքների համար գործելու են էլեկտրոնային հարթակներ, որոնց միջոցով աշխատանքներն իրականացվելու են առցանց։ Մասնագետների խոսքով շրջիկ առևտուրը միշտ էլ իրականացվել է, բայց գործառույթները վաճառվող ապրանքների ցանկը կանոնակարգված չէր, այսինքն ով ինչ ուզում, որտեղ ուզում վաճառում էր, իսկ համայնքը սահմանափակումներ իրականացնելու իրավասություն չուներ։ Թույլտվություններին տալուց ով ա վերահսկելու։ Այսինքն այս մարդուն իրոք հասնում էր այդ թույլտվությունը, թե նա կաշառքի, ծանոթի, բարեկամի միջոցով ստացե, և ինչու մեկ այլ մարդուն միևնույն պայմաններով թույլտվությունը չեն տրամադրելու։ Այստեղ ես լուրջ կոռուպցիոն ռիսկեր եմ տեսնում։ Եթե նախագիծն օրենքի ուժ ստանա, համայնքներում կսահմանվեն շրջիկ առևտրի իրականացման թույլատրելի վայրերը, ժամկետները, պայմանները, ինչպես նաև վաճառվող ապրանքների կամ մատուցվող ծառայությունների չթույլատրվող տեսակները։ Կա 21 ապրանք և 5 ծառայություն, որ չի թույլատրվում մատուցել շրջիկ առևտրի կետերում, այդ թվում գյուղատնտեսական և կենցաղային ապրանքների դեղորայքի վաճառ, կոսմետիկ, հյուրանոցային և մերսման ծառայություններ։ Համայնքային տեսուչները խախտումների դեպքում իրավունք են ունենալու շրջիկ առևտրի կետ հանդիսացող տրանսպորտային միջոցը տեղափոխել դրա համար նախատեսված հատուկ տարածք։